Ապրիլի 28-ին Գերմանական Ակադեմիական Փոխանակման Ծառայության Երևանյան կենտրոնը տեղեկատվական սեմինար անցկացրեց Գյումրու Պետական Մանկավարժական ինստիտուտում։ Գերմանական Ակադեմիական Փոխանակման Ծառայության դասախոս Անգելա Ներենցը, որը դասախոսում է Երևանի Լեզվահասարակագիտական Համալսարանում, ներկայացրեց Գերմանիայում ուսանելու և հետազոտական աշխատանքներ վարելու հնարավորությունները, ինչպես նաև տեղեկություններ տրամադրեց նրանց կողմից առաջարկվող կրթաթոշակային ծրագրերի, դրանց դիմելու պահանջների, կարգի ու ժամկետների մասին։ ԴԱԴ-ն դա գերմանական բուհերից կազմված մի համընդհանուր մարմին է, որն օժանդակում է միջազգային ակադեմիական փոխանակման ամբողջ աշխարհում։ Այսինքն նա պատասխանատու է ոչ միայն արտասահմանցիների համար, այլ նաև գերմանացիների համար, ովքեր ցանկանում են որևէ հետազոտական ծրագրով կամ կրթության համար մեկնել արտասահմանյան տարբեր երկրներ։ Այսինքն մենք շնորհում ենք կրթաթոշակ, հայտարարում ենք մրցույթ, որի շրջանակներում շնորհվում է կրթաթոշակ, Գերմանիայում կրթությունը շարունակելու կամ հետազոտական աշխատանքների իրականացնելու համար։ Ծրագրերը բազմազան են, որոնց կարող են դիմել ինչպես ուսանողները, այնպես էլ բուհավարտները մագիստրատուրայում ուսանելու համար, գիտաշխատողներն ու դասախոսները։ Ծրագրերին մասնակցելու համար հայտատուներից պահանջվում է բարձր առաջադիմություն և գերմաներենի կամ անգլերենի իմացություն։ Գերմանիայում ուսուցման և հետազոտության հնարավորությունների մանրամասների վերաբերյալ ուսանողների հարցերին պատասխանեց գերմանախոս երկրների շրջանավարտների միավորման նախագահության անդամ Լորետա Ադամյանը, որը նաև 5 տարի ուսանել էր Գերմանիայում և կիսվեց իր փորձով։ Ինչպես է այնտեղ կազմակերպում ուսուցումը, դա բոլորովին նման չի Հայաստանի ուսուցմանը, այնտեղ կան կոնկրետ առարկաների կոմբինացիաներ, որ ըստ այդ առարկաների կոմբինացիաների պետք է դուք սովորեք։ Կան առաջին գլխավոր մասնագիտություն և երկու երկրորդական մասնագիտություններ։ Ծրագրերի գլխավոր խորհրդատու Մերի Նավասարդյանը ընդգծեց Շիրակի Մայրբուհի և Գերմանական Ակադեմիական Փոխանակման Ծառայության համագործակցության կարևորությունը, այն համարելով հեռանկարային, նաև վստահեցրեց, որ ծառայությունը մարզային բուհերի ուսանողներին առավելություններ է շնորում։ Մենք Գյումրիի Մանկավարժական Համալսարանում համարյա թե լինում ենք յուրաքանչյուր տարի, այստեղ ներկայացնում ենք մեր ծրագրերը և ի ուրախություն մեզ կարող ենք ասել նաև, որ համարյա ամեն տարի մենք ունենում ենք ձեր բուհից կրթաթոշակագիրներ, որը շատ ուրախացնող փաստ է մեզ համար, և կարող եմ ասել, որ ընդհանուր առմամբ համագործակցությունը բավականին հաջող է ընթանում։ Գերմանական Ակադեմիական Փոխանակման Ծառայության ներկայացուցիչները հայկական բուհերի ուսանողներին ծանոթացնելով գերմանական կրթական համակարգին միաժամանակ օժանդակում են բուհերի հետ նոր համագործակցություն սկսելը։ Մերիա Ղաբաբյան, Մարտին Գևորգյան, ԳՊՄ-ի լրագիր։